Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ, տաղավարում Նելի Միրզախանյանն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր մասնակցում էր Grand Candy ընկերության կառուցած բնակելի շենքի բացման հանդիսավոր արարողությանը։ Վարչապետին ուղեկցում էր Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Կառավարության ղեկավարը շրջել է շենքի բնակարաններով, ծանոթացել ստեղծված պայմաններին և շնորհավորել բնակարանամուտ տոնած քաղաքացիներին։ Բագրատունյաց 47, Կոտորակ 2 հասցեում գտնվող շենքում առկա է 1-ից մինչև 4 սենյականոց, 104 բնակարան և 92 ավտոկայանատեղի։ Շենքի շինարարության համար ծախսվել է մոտ 7 միլիոն դոլար։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի ուղեկցությամբ այցելել է նորակառույց շենքի հարակից անմխիթար վիճակում գտնվող շենքերից մեկը, զրուցել բնակիչների հետ։ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ առաջիկայում բնակիչներին կընդունի շենգավիթ վարչական շրջանի ղեկավարը ու կքննարկեն շենքի խնդիրների համատեղ լուծման հնարավորություններն ու տարբերակները։ Գազավորված ամպելիքներ արտադրող ընկերությունները կրկին բողոքի ակցիան իրականացրել կառավարության շենքի դիմաց, նրանք պայքարում են հարկային օրենսգրքում նախատեսվող փոփոխությունների դեմ։ Հարկային օրենսգրքում փոփոխություններով ու լրացումներով առաջարկվում է կիրառել ակցիզային հարկ ԱՏԳ ԱԱ 2202 ապրանքային դասակարգման ամպելիքների նկատմամբ, որոնք են շաքարի, համային ու հոտային հավելումներով գազավորված ամպելիքները։ Նշենք, որ հարկային օրենսգրքի փոփոխությունների նախագծով առաջարկվում է 5% և ավելի շաքար պարունակող ամպելիքների 1 լիտրի համար սահմանել ֆիքսված 30 դրամ ակցիզային հարկ, այսինքն այդ հարկը ներառվելու է ամպելիքի գնի մեջ։ Սա նոր հարկատեսակ է և այն ներմուծվում է շահութա հարկի, եկամտահարկի, հարկի գծով հարկային բեռի նվազեցման հետևանքով պետական բյուջեի եկամուտների կորուստը փոխանցելու նպատակով։ Բողոքի ակցիայի մասնակիցները, սակայն, դադարեցին իրենց ակցիան միայն այն բանից հետո, երբ վարչապետի օգնական Նաիր Իսահակյանը առաջարկեց վաղը տարբեր ընկերությունների 5 ներկայացուցիչներ կառավարությունում հանդիպում ունենան փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Կախված այդ հանդիպման արդյունքից ըմպելիք արտադրողներն իրենց հետագա քայլերի մասին կհայտարարեն։ Հայկոլա ընկերության տնօրեն Տիգրան Հովսեփյանը նշեց, որ եթե վաղվա հանդիպմանը համաձայն ձեռք չբերվի, ապա իրենք ինքնաշապտի կառավարության նիստի օրը կրկին ավելի մեծ թափով բողոքի ակցիաները կշարունակեն։ Վերաքնիչ դատարանը մերժել է մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական կողմի բողոքը։ Հիշեցնենք, որ Քոչարյանի փաստաբանները դիմել էին իրավապահներին, որ Քոչարյանին ճանաչեն տուժող հատուկ քնչական ծառայության, պետի և ազգային անվտանգության ծառայության տնօրենի գաղտնալուսման քրեական գործի շրջանակում, բայց մերժում էին ստացել։ Ապա փաստաբանները դիմել էին ընդհանուր իրավասության դատարան, որը ևս մերժել էր բողոքը, փաստաբաներն էլ դիմել էին վերաքնիչ դատարան։ Անցնենք մարզային նորություններին։ Արդեն երկրորդ անգամ Կապանում տեղի ունեցավ Զանգեզուր Թրոֆի մրցարշավը, այն նվիրված է 4x4 օֆ-ռոուդ ակումբի ստեղծման տասնամյակին։ Հովանավորությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին էր։ Մրցարշավից մանրամասները ներկայացնում է Անուշ Միրզոյանը։ Արտաճանապարհային պայմաններ, խորթուբորդ մրցուղի հաղթելու անհագուրց ցանկություն, մարզաձև և առանց կանոների և հստակ կանոներով, 26 մեքենա և 52 մասնակից։ Կապանում 7 տարի անց կրկին տեղի ունեցավ Զանգեզուր Թրոֆի մրցաշավը, որը նվիրված էր 4x4 օֆ-ռոուդ ակումբի տասնամյակին։ Սյունիքը պատահական չէ ընտրված, նշում է ակումբի հիմնադիր նախագահ Արտաշես Ստեփանյանը։ Այստեղ մեծ է հետաքրքրությունը այս մարզաձևի նկատմամբ։ Միայն սիրողական դասում, ասում է, Սյունիքից 17 մասնակից է գրանցվել։ Ներուժ ունեցող շատ վարորդներ կան, ովքեր կարող են հետագայում հաջողել այս ոլորտում։ Նմանատիպ տեղանքում վարորդի հաջողության գրավականը առաջին, որ շատ լավ տիրապետի մեքենային, այսինքն շատ լավ իմանա իր մեքենայի ամեն անիվի տեղը, որովհետև ցանկացած պահի անիվի տեղ կարող է քար հայտնվել կամ փոս հայտնվել և չկարողանա շարունակել։ Եթե մեքենան օրինակի համար նշաձող է կոտրում, ընդհանուր ժամանակին գումարվում է ամեն փաստի համար 1 րոպե։ Եթե ճանապարհը նշագծված ժապավենն է կտրում, ամեն փաստի համար գումարվում է 1 րոպե։ Եթե մրցաշավորդը մրցման ընթացքում չի օգտագործում սաղավարտ կամ անվտանգության ամրագոտի, մրցաշավորդը անմիջապես որակազրկվում է։ 3 փուլով անցկացված մրցաշավում տարբեր փորձառության վարորդներ էին։ 3.5 տասնորդական դիզելային շարժիչ ունեցող այս Toyota Land Cruiser-ը 29-ամյա նարեկինն է։ Գորիսից ժամանած երիտասարդն առաջին անգամ է մասնակցում մրցաշավին, ասում է, բավականին հետաքրքիր մրցուղի էր, դժվարություններն էլ հաճելի էին։ Դե առաջին անգամի համար վատ չէ, շատ գոհ եմ։ Նորմալ է։ Հասկանում եմ, որպես սպորտ, իհարկե, բայց նաև սիրողների համար, ուղղակի հետաքրքիր ժամանցի համար շատ հավես բան է։ Մեծ սպասումներ ճիշտ չունեմ, որովհետև
էլի ամեն դեպքում ռեալ գնահատելով փորձի պակաս կա մի քիչ, բայց լիովին բավարարված եմ, հնարավորություններս փորձեցի։ Եթե Նարեկի համար սրանք առաջին քայլերն են մարզաձևում եւ նրա համար առավել շատ մասնակցությունն է կարեւոր, ապա Արամ Հարությունյանն ինչպես ինքն է ասում, փորձառու է եւ մեկ նպատակով է եկել՝ հաղթել։ Մեր գյուղի պատիվը, մեր քաղաքի պատիվը բարձր պահելու համար, որ ասենք Երևանի չգան, ցե չհաղթեն ու դան ասեն մենք քաղաքանում կրել ենք։ Իդե Պարամինի վամակնիշի մեքենան վնասվել էր։ Դե այսպես իրավիճակներ պատահում են մրցաշավում։ Ավելին, հետաքրքրություն ապահովելու համար սրանք նույնիսկ պարտադիր են։ Տենք շորտո, պիտի եղով։ Ուզում էի մեքենային անցնեի, չկարողացա ու խփեցի ավտոն ջարդեց։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը մեքենայի տենց նականեշնիկն է ծռվել։ Գազում։ Եվ սա դեռ ամենը չէ։ Մրցաշավին մասնակցում էր նաև գեղեցիկ սեռի ներկայացուցիչ Արփինե Մանուկյանը, ում խոսքով չկա այնպիսի մի բան, որ տղամարդը կարողանա, իսկ կինը ոչ։ Ոչ մեկ այն չափաբաժին ադրենալինի չի տալիս, ոնց որ օֆրոդը։ Ես այս ամեն ինչից մի այլ հաճույք եմ ստանում, որը բարերով չեմ կարողանում փոխանցեմ, բայց այն մարդկանց, ովքեր դեռ չեն հիվանդացել օֆրոդով, խորհուրդ չեմ տալիս։ Այս ամեն ինչը շատ ծախսատար է։ Չեմ զիջում ոչ մեկին, որ ինձ անցնեին, բայց դա դիտվամբ մի օգու զիջեցի, այն էլ ընդեղ թաղվեց մեքենան փչացավ։ Տղամարդը շնորհիվ իմ շտուրմանի, ես այսօր հաղթեցի։ Առաջատարը լինելու անհագուրտ ցանկություն ոչ միայն հայ մասնակիցներն ունեն, այլև հարևան Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը Ալի Ռեզա Նեյմաթը։ Իրանից եկել եմ Հայաստան, կապան, որպեսի հաղթեմ, ինչպես 6 տարի առաջ Իջևանում կազմակերպված ավտոմրցարշավում, ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա ամեն բան լավ էր կազմակերպված։ Մրցաշարի ավարտից հետո հայտնի դարձան հաղթողներն ու մրցանակակիրները։ Երկրորդ դասի հաղթողը մայրաքաղաքի ժամանած Ստեփան Ստեփանյանն է, առանձնացնում է մեքենայի արագ և ճիշտ կառավարում, առանց ջարդելու, ինչը ինչպես ինքն է ասում, ստացվել է։ Մեքենան ընդհանուր նորմալ վիճակում է, մեր դասը բավականին լավ ավարտեցինք, նաև զայապկա ենք տվել բարձր դաս քշելու, բարձր դասի ժամանակ մեքենան վնասվածքներ ստացավ, դրա համար չկարողացանք ֆինիշ հասնել։ Կայնեց ասեց, էլ չեմ գնում։ Հորս արավ էլ չէ պետք։ Բայց գոհենք, շատ լավ է, ես մեքենայից գոհեմ։ Մեքենան 30%, անիվը կրկին 30, վարորդը եւ շտուրմանը 20%։ Եթե այս ամենը կա, հաղթանակն ախուսափելի է, նշում է առաջին դասում երկրորդ տեղ զբաղեցրած Վահե Բակունցը։ Երիտասարդը նշում է, պայմաններն այստեղ նպաստավոր են մարզաձևի համար։ Գնալով Հայաստանում էլ արդեն դառնում է պրոֆեսիոնալ մակարդակի։ Մեր տղաները արդեն լուրջ բաներ ունեն միջազգային մրցումներում։ Ու մենք էլ արդեն լավ կարողանում ենք կազմակերպել։ Համ կազմակերպչական, համ միջոցառման ընդհանուր բացի մրցումներից մնացած, ասենք, կարգ ու կանոնը, բան, բավականին բարձր է։ Ու մասնակիցների քանակն է, տարբեր երկրներից նախընտրում են գան Հայաստան։ Մրցաշավը հովանավորել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, իսկ մարզաձևի սիրահարներին անակնկալ է սպասում։ Այս տարվա սեպտեմբերին Իջևանում նրանք կարող են ներկա լինել Multiforce միջազգային ավտոմրցաշավին։ Բեմում իր խնդիրներն ու պատմությունը ներկայացնելուց չվախեցող Հասուն կին է, որի կերպարը անտարբեր չթողեց հանդիսատեսներին։ Կապանի պետական դրամատիկական թատրոնում ներկայացվեց Ուղակի Ֆրիդա մոնոներկայացումը, մանրամասները Նարեկ Խաչատրյանն է ներկայացնում։ Բեմում Ֆրիդան է, հազարավոր անցորդներից մեկը, ով ունի իր պատմությունը և ուզում է պատմել այն։ Ավտովթար ողնաշարի եռակի կոտրվածք, փորի և արգանդի մեջ մետաղյա ձողեր, մենություն, տառապանք, վիրավորված ինքնասիրություն, բայց միաժամանակ գոհ ու երջանիկ մարդ։ Կապանի Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում մարտի 16-ին կայացավ Ուղակի Ֆրիդա մոնո ներկայացումը։ Բեմադրության հեղինակներն են ռեժիսոր Գալուստ Ներսիսյանը, դերասանուհի Վալենտինա Դավիթավյանը և բեմանկարիչ Ժաննա Հովանիսյանը։
Мексикакан երաժշտություն, պար, տեկիլա, ծխախոտ և Ֆրիդա Կալո, սակայն բեմում նկարչուհու ներաշխարն է, խնդիրներով ու ավելի շատ խորքային ապրումներով, անշփոթելի և հուզող։ Սպասում էին, որ պետք է նա նկարեր, կամ ինչ-որ նկարչական, ինչ-որ բաներ լիներ և այլն, և այլն, բայց ոչ, չեղավ դա, որովհետև մենք մոտեցանք Ֆրիդային որպես կին, կնոջ հետ ավելի շատ մենախոսություններ, և որոշեցինք ներկայացնենք կնոջը իր բոլոր հույզերով և ապրումներով։ Ներկայացումը պատմությունը անհատի մասի, մարդու մասին, դա ձեր պատմությունն է, դա իմ պատմությունն է, դա նրա պատմությունն է, դա բոլորիս պատմությունն է, ուղղակի յուրաքանչյուրը պետք է կարողանա գտնի իր մեջ։ Մեքսիկացի նկարչուհի Ֆրիդա Կալոին մարմնավորում է 22-ամյա Վալենտինա Դավիթավյանը, դերասանուհին Ֆրիդային նմանվեց փորձերի ընթացքում։ Ասում է, մարդիկ նույնիսկ առանց տեղյակ լինելու, թե ինչ են բեմադրում, հաճախ էին նկատում, որ ինքը շատ է նմանվում Ֆրիդային, իսկ Վալենտինայի հավաստմամբ իրեն և կերպարին կապող միակողակը մենության ձգտումն է, որը ժամանակ առ ժամանակ դերասանուհին զգում է։ Երբ որ սկսեցինք աշխատել ռեժիսորի հետ, առաջին բանը, որ ինքը ինձանից խնդրեց, ուսումնասիրելն էր հայացքը, այսինքն հայացքի նմանությունը, մենությունը, տխրությունը, ուրախությունը, որը ամբողջությամբ ամփոփված է աչքերի մեջ։ Իսկ երկրորդը արդեն այն էր, որ մենք պիեշ չունենք, այսինքն ամբողջությամբ, որը տեսակ ու լսեցիք, դա մեր գրածն է, մենք ենք հորինել, մենք ենք ստեղծել, դրա պատճառով ինքը հենց մի անձնական մի հատ գործ է դարձել։ Մենք տարբեր ենք հենց հա ռիսկի գնալու հարցերով, ուժեղ լինելու կյանքի հանդեպ, ինքը շատ ուժեղ ա եղել, զգացմունքները չցույց տալու ինքը միշտ պահել ա, ինքը երբեք իր զգացմունքները չի ցույց տվել, իսկ ես հակառակն եմ, ես միշտ իմ զգացմունքները ցույց եմ տալիս, լացելու դեպքում լացում եմ, ծիծաղելու դեպքում ծիծաղում։ Ֆրիդան չէր վախենում իր խնդիրներն ու պատմությունը բարձրաձայնելուց։ Սա մի դրամա է, որը յուրաքանչյուրիս մեջ է, ասաց ռեժիսոր Գալուստ Ներսիսյանը։ Ինձ միշտ ասում են, որ ես դերասաններ ընտրում եմ հետևից, դա ծեցված խոսք է, ասեմ ինչու։ Ինձ նմանությունը չէր պետք արտաքնապես, հիմա բոլոր ասում են շատ նման է ինքը Ֆրիդային, բայց ի սկզբանե ոչ ես եմ այդ նմանությունը տեսել, ոչ ինքն է տեսել, ոչ ոք չէր տեսնում, աստիճանաբար դա ստացվեց, և իրոք այսօր ես նմանություններ տեսնում եմ, բայց թերևս ես ավելի շատ փորձեցի հոգի տեսնել, երկու հոգիների բախում։ Կյանքի ողջ ընթացքում տառապանք, բազմաթիվ դժվարություններ։ Կնոջ կերպարն ամբողջացնող նկարչուհուն դերասանուհին ներկայացրեց այնպես, որ յուրաքանչյուր կին կարողացավ ինքն իրեն տեսնել բեմում։ Նելի Մինասյանը Կապանում առաջին անգամ չէ, որ մասնակցում է մոնո ներկայացման, ինչպես ինքն է ասում, մտորելու և խորհելու շատ բան կունենա։ Ամեն մեկս մի Ֆրիդա ենք մեր կյանքում, թող ոչ մի կին չպարծենա, ոչ էլ ասի ինձ հետ չի կարա պատահի նման բան, ամեն մեկս էլ թող պատրաստ լինենք Ֆրիդա լինելու և մեզ այդ վիճակում տեսնելու, բայց ամենակարևորը, ինչ վիճակում էլ հայտնվի կինը, պետք է միշտ ուժեղ լինի։ Ֆիլմն էի դիտել, ներկայացումն էլ բավականին լավն էր, այո։ Միջազգային լրահոսից, Վրաստանում այսօր մեկնարկել է Հյուսիսատլանտյան դաշինքի կազմակերպած բազմազգ զորավարժությունները, որին ընդհանուր առմամբ մասնակցում են 24 պետություններ, այդ թվում Ադրբեջանը և Թուրքիան։ Զորավարժությունների պաշտոնական բացումը տեղի ունեցել Թիբիլիսիից ոչ հեռու գտնվող Կրծանիսի ռազմաուսումնական կենտրոնում, զորախաղերը կշարունակվեն մինչև մարտի 29-ը։ Միջազգային այլ լուրեր տեսաշարով։ Վրաստանի նախկին նախագահ Միխեիլ Սահակաշվիլին որոշել է թողնել վրացական միասնական ազգային շարժում ընդդիմադիր կուսակցության նախագահի պաշտոնը, քանի որ հնարավորություն չունի տեղում իրականացնել կուսակցության ղեկավարումը։ Նոր Զելանդիայում ավելի քան 5 միլիոն դոլար են հավաքել ահաբեկչությունից տուժածների համար։ Միլիոնավոր հնդիկներ տոնել են Գարնան Գալուստը նշանավորող հոլի տոնը, որը Հնդկաստանում ամենահայտնի տոներից մեկն է։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը Բելգրադի կենտրոնում գտնվող Անտիչև Վենաց նստավայրից հեռացել է ցուցարարների, սուլոցների և վիրավորանքների ներքո։ Նոր Զելանդիայի կառավարությունը որոշում է ընդունել վերանայել երկրում զենքի շրջանառությունը կանոնակարգող ազգային օրենսդրությունը։
Մարզականորություններ. Վլադիկավկազում կայացած բրոնզկամարտի Եվրոպայի 18-ից 22 տարեկաների առաջնությունում չեմպիոնի կոչումը նվաճել է մեր հայրենակից Անուշ Գրիգորյանը։ Անի Հովսեփյանը դարձել է փոխ-չեմպիոն, իսկ Վախթան Քարությունյանը, Ռայս Շահվերդյանն ու Գուրգեն Հովանիսյանը նվաճել են բրոնզե մեդալ։ Նշենք, որ բրոնզկամարտի Հայաստանի հավաքականը Երևան կվերադառնա վաղը։ Մարզական այլ նորություններ տեսաշարով։ Ֆուտբոլի Դանիայի առաջնության 26-րդ տուրում Հոբրոն հյուրընկալվեց, սակայն 3-1 հաշվով պարտվեց Կոպենհագենին։ Հայաստանի գեղասահքի հավաքականի երկու անդամները մեկնարկում են աշխարհի առաջնությունում։ Մակեդոնիայի մայրաքաղաքում մեկնարկում է շախմատի Եվրոպայի տղամարդկանց անհատական առաջնությունը, որին Հայաստանը կներկայացնեն 8 շախմատիստներ։ Եղանակի մասին. Մարտի 19-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, մարտի 20-ից 23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մարտի 19-ին կնվազի եւս 3-ից 4 աստիճանով, 20-ից 21-ին աստիճանաբար նույնքան կբարձրանա։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականի շամներ, տաղավարումն էլի Միրզախանյանը, հաջողություն։